տվյակներ կառուցում, շտնանում, հդրափոխարան, ասենք բիտկոյներ են հավաքում։ Այս հիմարները դուր են գալիս հիմարներին, այն ժամանակ ուրեմն ռուսական զենքը ընդամենը ուշանում էր, իսկ հիմա ռուսները պարզապես գցեցին։ Բայց հիմա ստացվում է, որ ոնց է բոլորը գցում են։ Աղմուկանս այս 400 միլիոնի մասին, ասեմ, բա գիտես, 100 միլիոն քեզ այն չէ տվել դեպից։ Նիկոլա այս ընթացքում շատ լավ հասկացել է, որ քանի ինքը տալիս է, նա մնալու է իշխանության։ Համպլիկեին, բանեին, սպիտակը մաշկեին և այլն, որովհետև փող չունեին, պաշտոն չունեին և այլն։ Դրա համար նա վճարում է այս ամենին Հայաստանը նորություն սկսում։ Մեծ տարբերություն չկա, դու գող ես թե հիմար։ Նիկոլ Փաշինյանը մեծ սիրով երկու բազաներն է կտեղակայի Հայաստանը։ Ցավոք կանոպի գործնելով ատացել ընդեղ։ Ռուսական ագենտները ագենտներ չեն կոչում, նրանք կոչում են հայրենասերներ։ Մարդիկ պարզապես տագետ են։ Նիկոլ Փաշինյանը կլինի Հայաստանի վերջին ղեկավարը։ Բաստիոնում այսօր հյուրընկալել են քաղաքագետ Աղասի Ենոքյանին։